Եվ այս ճանապարհով նաև մենք ապահովում ենք գիշերվա ատամացավի համար կան բազմաթիվ հաստատություններ, որոնց կարելի է գնալ եւ դիմել, որտեղ ատամացավը բավականաչափ պարզ խնդիր չի։ Դրա տակ կարող են լինել բազմաթիվ խնդիրներ, որոնք որ կարող ենք մենք բաց թողնել, եթե ինքը չի դիմում բժշկին։ Ես կարծում եմ, որ հիմա էլ, երբ որ ատամի ցավը այն աստիճանի է, որ մարդը չի կարողանում ինքնել, չի կարողանում, նա գնում է հիվանդանոց, եթե դիմում է որոշակի բուժհաստատություններ, ուրեմն ստանալու համար, բուժօգնություն ստանալու համար։ Ատամը նույնպես ատամնալու ուժիչն է։ Մենք ապրում ենք իդեալական երկրում։ Մինչև բացի գնա հիվանդանոց, մինչև գիշերը մեզ անահանգստ։ Սովորական ցավազրկողի չափարակը չի ունենում ցավազրկողի, չի ասում։ Տեսեք, դուք խոսում եք, դուք ասում եք այն, ինչ որ չպետք է ասեք, որովհետև ցավը տարբեր լոկալիզացիաներ ունի։ Եթե ցավը սրտի շրջանում է, կրծքավանդակի շրջանում է, բացառվում է, որ այդ հիվանդը թույլ տրվի մնա գիշերը տանը։ Եթե խոսքը գնում է ցավի մասին, որը որովայնի մասում է, բազմաթիվ հիվանդություններ կան եւ բարդություններ կան, որի ժամանակ առաջանում է ցավ որովայնով։ Եվ դա, եւ դա ունի ցավ, ունի ջերմություն, ի՞նչ անում, ինքը դեռ չի։ Ասենք հիմա մի նոշ բա խմելու է, քաղցրություն։ Չէ, հիմա մի նոշ բա խմելը սխալ ճանապարհ է։ Ես ուզում եմ ասեմ, որ երբ որ դու մենք բոլորս, մենք էլ ձեր հետ միասին պահանջում ենք, որ բարձրանա բուժօգնության որակը եւ արդյունավետությունը, մենք պիտի էլեմենտար պարզագույն կանոններին ենթարկվենք, որպեսզի կարողանանք նաեւ այդ որակի եւ արդյունավետությանը հասնել։ Հավելյալ ծախսեր չի, հավելյալ ծախսեր չի, հավատացեք, ուրեմն, երբ որ մարդը զբաղվում է ինքնաբուժմամբ եւ որովայնի ցավով հիվանդը հիվանդանոց գնալու փոխարեն գիշերը խմում է մի հատ շատ ուժեղ ցավ հանգստացնող, իսկ առավոտյան որ պարզում է, որ իր մոտ որովայնի խորոշում սուր պրոցես է տեղ ունենում, ուրեմն ինքը ստիպված առնում վճարելու այդ հիվանդության համար, պետությունն է ստիպված առնում վճարելու համար, եւ ինքնաբուժման հետեւանքով ծախսերը շեշտակի շատանում են։ Եթե ինքը գլխացավ ունի, պարոն Խաչատրյան, ու այդ տեսեք, գլխացավի համար այն, եթե ինքը քրոնիկ ինչ որ հիվանդ է, որը որ սիստեմատիկ գլխացավեր ունենում, եթե որից է մի անգամ դիմել է իր բժշկին եւ ասել է, որ դեղացավ գլխացավի ժամանակ կարող ես ինչ որ դեղեր օգտագործել, կան դեղեր, որոնք որ դեղատոմսով դուրս գրվող չեն, եւ այդ դեղատոմսով դուրս գրվող դեղերը հերթապահ դեղատներից կարող են դուրս գալ։ Բայց ես խորհուրդ եմ տալիս ցավին վերաբերվել որպես նշան լուրջ հիվանդության, եւ այդ ուղղակի հենց այնպես հանգստանալու համար դեղ չխմել։ Պարոն Խաչատրյան, եթե կներեք, եթե հիվանդը, հա, պարոն Խաչատրյանի մասին խոսեմ, որ խոսեք ոնց է, ցանկում է, չէ՞, պարոն Խաչատրյան, դեղ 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 կոմենտները եւ այլն անկասկած պարացետամոլը ինչքան ոչ դեղատոմսային դեղերի ցանկումը դոզայից կախված, դոզայից ելնելով նա կարող է ներ կամ դեղատոմսային կամ ոչ դեղ։ Դրա ցինուն Սերգեյ Արաչինյանը կնշեց, գլխացավ, մենք ունենք մեծ թվով դեղեր, որոնք ոչ դեղատոմսային են, որոնց մեջ պարունակում են կոմբինացված ծավազրկող դեղեր, որոնք դոզաները թույլատրել արա դեղատոմս վերցնելու։ Արտասահմանում դա վաճառում սուպերմարկետներում են վաճառում, նույնիսկ այսօր մենք ունենք դեղատներ, որոնք կարող վերցնել խմել։ Բայց դեր բարձրացած հարցը բժշկի հետ կապված հարցն է, հոգատություն, հասկացություն կա դեղատը գործը դեղագործի։ Այդ բժշկի խորհուրդը գումար արժի։ Ուրեմն պիտի գնա հիվանդանոց, հիվանդանոցում վճարովի է կոնսուլտացիան, չէ՞։ Մի 1000 դրամանոց դեղի համար 10000 դրամ հիվանդանոց չպիտի գնա, այն իրավիճակներում, երբ որ խնդիրը քրոնիկ հիվանդությունների մասին է, եւ այն սովորական դեպքը ո՞րն է մարդու առողջության հետ կապված, ուզում եմ հասկանամ։ Եթե դուք գիտեք դրա ձևակերպումը, ասեք, մեր բժիշկները իմանան։ Ապայման իսկ եթե այդ գլխացավը առաջացել է բարձր արյան զարկերակային ճնշման պատճառով, ես կարող եմ ձեր ասածը հիմնավոր չի, հարգելի, ցանկացած սիմպտոմ, ցավ,
անհանգստություն, դա սիմպտոմա լուրջ հիվանդության, դա նշանա հիվանդության։ Եվ յուրաքանչյուր սիմպտոմ, որը վերաբերում է մարդու առողջությանը, պետք է գնալ եւ դիմել բժշկին։ Սա միանշանակ է, դուք չեք կարող գնահատել ձեր ցավը։ Եթե դուք կարողանայիք գնահատել ու չելու մահ, մենք դու իրարդ միասին անդամ ասում ենք, որ մեր ձևերը էֆեկտիվ չեն, արդյունավետ չեն, դրանց բարձրացման կարիք կա, բայց մենք չենք հաշվի առնում, որ հիվանդը գնում է դեղատուն և դեղատանը յուրուզած դեղն է վերցնում, այն էլ ոչ թե յուրուզած, այլ դեղատան 2 տարի կամ 3 տարի կրթություն ստացած մասնագետի խորհրդով վերցնում է մի ձեղ և տանում է սկսում է հուժվել։ Հիվանդությունը այդ ընթացքում զարգանում է, բարդանում է։